Սա ուրիշ միջավայր է, և դասերն են այստեղ արտարոց. Ամեն ինչ գլխի վայր է, և չունի կյանքը դասամիջոց. Եթե դու ուսուցիչ ես, քեզ սպասում են վեճեր ու գոռոց. Միայնակ դու շատ քիչ ես, թե չունես մանկավարժական փոս. Ձուրը միշտ գրատարտակը, քանդվում է հատակը. Ազո միսոս ինձ է, պախուշ տպր ինձ է. Կնում է պահարանդը, պակում է զուխարանդը. Սկսվում է գժանոց. Կտրում է ջուրը, չի մակրվում ուրը. Պոկում է առասաղը, միշտ ապում է ա.